Գլխապտույտ, երերուն քայլվածք, հավասարակշռության խանգարում, աղմուկ ականջներում, տեսողության խանգարում։ Եթե դուք եք բախվել այս ախտանիշների հետ, ուրեմն չի բացառվում, որ ձեզ մոտ զարգանում կամ զարգացել է ողնաշարային զարկերակի համախտանիշը, որը ախտորոշվում է դուպլեքս հետազոտության արդյունքում։ Ինչպես է հետազոտությունը պաթոլոգիայի վաղ փուլում հայտնաբերում խնդիրը, ովքեր են ռիսկի խմբում, որ հիվանդություններն են նպաստում ողնաշարային զարկերակի համախտանիշի զարգացմանը։ Այս և դուպլեքս հետազոտության նրբությունների և կարևորության մասին ենք բժշկի մոտ զրուցել հայտնի ռադիոլոգ դուպլեքս հետազոտության բժիշկ Ադրինա Թորգոմյանի հետ, ով նախ ներկայացրեց դուպլեքս հետազոտության էությունը։ Անոթների դուպլեքս հետազոտությունը իրենից ներկայացնում է անոթների, երակների և զարկերակների ուլտրաձայնային հետազոտության մեթոդ, որի ընթացքում կարողանում ենք վիզուալիզացնել, տեսանելի դարձնել անոթը, անոթի պատը, չափել պատի հաստությունը, ինչպես նաև գրանցել անոթի մեջ արյան հոսքը։ Այսինքն արյան հոսքը գրանցելով արյան հոսքի արագությունը, մենք կարողանում ենք գնահատել արյան շրջանառության ցուցանիշները, ինչպես երակներում, այնպես էլ զարկերակներում։ Կատարվում է ստորին վերջույթների, վերին վերջույթների անոթների դուպլեքս հետազոտություն, ինչպես նաև պարանոցի և գլխի անոթների դուպլեքս հետազոտություն։ Բժշկուհի, խնդրում եմ մանրամասնենք, որ դեպքում է կատարվում գլխուեղի և պարանոցի անոթների դուպլեքս հետազոտություն, երբ է ցուցված։ Գլխի և պարանոցի անոթների դուպլեքս հետազոտությունը ցուցված է բոլոր այն դեպքերում, երբ բուժառուն գանգատվում է գլխացավերից, պարանոցային ցավերից, գլխապտույտից, աղմուկից ականջներում, տեսողության, լսողության խանգարումներից, ուշագնացության էպիզոդներից։ Բոլոր այդ դեպքերում ցուցված է պարանոցային և գլխի անոթների դուպլեքս հետազոտությունը, որի ընթացքում մենք կարողանում ենք վիզուալիզացնել, տեսանելի դարձնել պարանոցային անոթները, դա քնային զարկերակները իրենց ճյուղավորումներով և իհարկե ողնաշարային զարկերակը։ Դուպլեքս հետազոտության ընթացքում ողնաշարային զարկերակի ինչ պաթոլոգիաներ են ի հայտ գալիս, առավել շատ ինչ է խոսում ձեր պրակտիկան։ Հաշվի առնելով, որ վերջին տարիներին շատացել է բուժառուների թիվը, որոնք ունեն ողնաշարային խնդիրներ, կարելի է խոսել ողնաշարային զարկերակի համախտանիշի մասին, որը իրենից ներկայացնում է մի խնդիր, որի հիմքում ընկած է ողնաշարային զարկերակով արյան շրջանառության խանգարումը։ Եվ պատճառները կարող են լինել բազմաթիվ։ Օրինակ, պատճառներից մեկը դա զարկերակի սեղմումը արտաքինից, էքստրավազալ կոմպրեսիա, որի հիմքում ընկած են ողնաշարային տարբեր խնդիրներ, օրինակ ճողվածքներ, աճառային սկավառակների ճողվածքները, օստեոխոնդրոզը, ողնաշարի տրավմաների հետևանքով կարող է սեղմվել զարկերակը։ Հաջորդ խումբը պետք է նշել, որ կարող է լինել բնածին խնդիրներ, բնածին զարկերակի խնդիրներ, օրինակ հիպոպլազիա, երբ որ զարկերակը տրամաչափով ավելի փոքր է լինում և բնականաբար ֆունկցիանել է տուժում այդ դեպքում, կամ օրինակ կարող է լինել պաթոլոգիկ ծրվածություն, որի հետևանքով նույնպես ունենում ենք արյան շրջանառության խանգարումները։ Մյուս խումբը պատճառների կարող է լինել զարկերակի պատի հետ կապված, այսինքն լուսանցքի նեղացումները, որի հիմքում ընկած է օրինակ պատի բորբոքային հիվանդությունները, արտերիիտները, կամ աթերոսկլերոտիկ աղտահարումը զարկերակի, որի հետևանքով ունենում ենք պատին այսպիսի աթերոսկլերոտիկ վահանիկներ, որոնց հետևանքով լուսանցքը նեղանում է և ևս այդ դեպքում էլ ունենում ենք արյան շրջանառության խանգարումներ։ Այսինքն ողնաշարային զարկերակի համախտանիշը բժշկուհի ունի նաև ժառանգական նախատրամադրվածություն։ Ժառանգական նախատրամադրվածություն այդպես դժվար է ասել, բայց կամ բնածին խնդիրներ, երբ որ բնածին զարկերակը փոքր է տրամաչափով, հիպոպլազիա կամ բնածին ինքը թեքվածությունները, դեֆորմացիաները շատ են, որի հետևանքով մենք ունենում ենք արյան շրջանառության խանգարումներ։ Եվ այդ բոլոր արյան շրջանառության խանգարումները իրենց պատճառներով մենք կարողանում ենք ախտորոշել դուպլեքս հետազոտության ընթացքում, երբ տեսնում ենք, վիզուալիզացնում ենք զարկերակը, տեսնում ենք սեղմված է զարկերակը, նեղացած է, թե բնածին թեքված է, ծռված է, թե հիպոպլազիայի արդյունքում է այդ զարկերակի ֆունկցիայի խանգարումը, որոնք են այսպես ասած առաջին ահազանգերը ողնաշարային զարկերակի համախտանիշի։ Ողնաշարային զարկերակի համախտանիշի
հիմնական սիմպտոմները, գանգատները հետևյալն են. գլխացավեր, ցավեր պարանոցի հատվածում, գլխապտույտներ, աղմուկ ականջներում, միակողմանի կամ երկկողմանի, տեսողության, լսողության խանգարումներ, հավասարակշռության խանգարումներ, արյան ճնշման տատանումներ, կարող են լինել նաև ուշագնացության էպիզոդներ, բոլոր այս գանգատների ի հայտ գալու դեպքում խորհուրդ է տրվում դիմել բժշկին եւ անցնել համապատասխան հետազոտությունները դիագնոզը հստակեցնելու եւ համապատասխան բուժումը ստանալու համար։ Եվ ամփոփելով մեր զրույցը, անդրադառնանք նաև այն հարցին, թե ինչպես պատրաստվել դուպլեքս հետազոտության եւ առհասարակ ինչ հաճախականությամբ կարելի է դուպլեքս հետազոտության ենթարկվել։ Դուպլեքս հետազոտությունը ոչ մի հատուկ նախապատրաստական աշխատանքներ չի պահանջում, անցավ է, անվտանգ է, չունի ճառագայթային ծանրաբեռնվածություն, չունի տարիքային սահմանափակում, կարող է կատարվել ինչպես երեխաներին, այնպես էլ հղիներին, բավականին ինֆորմատիվ հետազոտություն է եւ չունի ոչ մի հակացուցում։ Շնորհակալ եմ բժշկուհի, շնորհակալ եմ ձեր խիտ գրաֆիկից մեզ ժամանակ տրամադրելու եւ այդքան կարեւոր արդիական թեմայի շուրջ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։